Հանրապետությանից ամեն մարդու համար այդ օրվանից սկսում է պատերազմը։ Պատերազմը որոնք չի վերջանում մինչև ֆիզիկական կյանքի վերջը։ Եվ մեր պատերազմը, ինչպես Հասու խոսքը հիշեցնում է, ոչ թե ֆիզիկական մարդկանց հետ է, որ մեզ շրջապատում են, այլ այն չար ուժերի դեմ, որոնք մեզ հետ կռվում են, որի գլխավորը, որի առաջնորդը ինքը Սատանան է, որոնք այսօր ունի այս պատերազմի վիճակը մեր հանդեպ, և մենք բոլորս լավ գիտենք, որ այդ պատերազմի մեջ ոչ մի ժամանակակից զենք չի կարող օգտագործվել Սատանայի դեմ և հաջողության հասնել։ Սատանան հոգի է, և նրա հետ պետք է կարվել հոգևորապես։ Եվ Աստված իր Աղաքյալի մեջ դրել է, որ մենք կարդում ենք ու ուսումնասիրում ենք այս համարները, որպեսզի Աղաքյալը մեզ հիշեցնի, որ գոյություն ունի հոգևոր սպառազինություններ, Դուխովն է սիարուժը, որի միջոցով մենք կարող ենք կարվել Սատանայի դեմ և հաղթել։ Բայց քանի որ մենք մարդ ենք ու մենք շատ բան չգիտենք, Աստծո խոսքը մեզ հիշեցնում է այդ սպառազինության մասին, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, որ միակ միջոցը, որով մենք կարող ենք կռվել ու հաղթել Սատանային, դա Աստծո սպառազինությունն է, Բոժը սիարուժը, որով Աստված տվել է մեզ այս համարների մեջ, որ մենք պետք է ունենանք դրանք, որ կարողանանք կռվել ու հաղթել։ Նախ եւ առաջ ես ուզում եմ կարդալ այն համարները, որից սկսում ենք մենք ամեն անգամ մեր քարոզաշարքը, Եփեսացոց 6-րդ գլուխ 10-ից 13 համարը, այն կոչը, որը Պողոս Առաքյալը մեզ ներկայացնում է, որպեսզի մենք հագնելով այդ սպառազինությունը կարողանանք կռվել ու հաղթել ճարի դեմ։ Եվիսյանում 6-րդ գլուխ 10-13 սեխի։ Այսուհետև եղբայրներս, զորացեք Տերովը և նրա զորության կարողությունով, և Աստծո սպառազինությունը հագեք, որ կարող լինեք Սատանայի հնարքներին հակառակ կենալ, որովհետև մեր պատերազմը արյունի և մարմնի հետ չի, այլ իշխանությունների և պետությունների հետ, այս աշխարհի խավարի աշխարհակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Սրա համար Աստծո սպառազինությունը արեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրումը, և ամենը կատարելով հաստատ կանգնեք։ Սիրելի քույր եղբայր, մեր հաստատությունը կախված է մեր ամենակարող Աստծու զորությունից և նրա տրված սպառազինությունից, որի դեպքում մենք կարող ենք միայն այդ դեպքում կարող ենք կռվել ու հաղթել։ Ուզում եմ կարճ հիշեցնել այն 4 սպառազինության մասերի մասին, որոնք մենք ուսումնասիրեցինք նախորդ քարոզների ժամանակ, որպեսզի այսօրվա մեր եւս մեկ սպառազինության մասին խոսելով մենք նորից նայենք մեր կյանքի մեջ ու քննելով մեր կյանքը տեսնենք արդյոք կան նրանք մեր կյանքի մեջ, որովհետեւ երբ որ մենք հավատացյալ լինելով կռվում ենք չարի դեմ մեր ուժերով, ես կարող եմ համոզված ասել, որովհետեւ Աստծո խոսքն է դա ասում, դա իմ խոսքը չի, և այդ համոզմունքը ինձանից չի, այլ Աստծո խոսքից է, որ այդ մարդը, ով իր ուժերով կռվում է չարի դեմ, նա արդեն պարտված է, և այդ պարտությունը ցավոք սրտին շատ մարդիկ չեն զգում, քանի որ իրանք շարունակում են ֆիզիկապես ապրել և որոշ բաներ ունենալ Աստվածանից, որոնք իրանք ընդունում են որպես օրշնություն, ապրում են և չեն հասկանում, որ ուր են գնում։ Դրա համար հիշենք հետևյալ սպառազինության մասերը։ Առաջինը՝ ճշմարտության գոտին, դա պոյես իսինի, որոնք գրված է Եփեսացոց 6-րդ գլխի 14-րդ համարի առաջին մասը, Եվիսյանում 6-րդ գլուխ 1-րդ չաս 14-րդ սիխա, այսպես է գրված, արդ հաստատ կանգնեք ձեր մեջքերը ճշմարտությամբ կոտևորված։ Կարճ հիշեցնեմ, որ մենք մի թշնամի ունենք, որը կոչվում է ըստ Աստծո խոսքի Սատության հայր, և նա ամեն անգամ իր սուտը ներկայացնելով մարդկանց, նա ներկայացնում է ինչպես ճշմարտություն։ Եվ շատ անգամ մարդիկ այդ ճշմարտությունը ճակետների մեջ ընդունում են որպես
ճշմարտություն եւ առաջնորդում են դրանով չհասկանալով որ սատանան սատանայից խապնված մարդիկ ոչ թե գնում են դեպի հավետանական կյանք այլ հավետանական կորուստ որովհետեւ նրանք աստծո կամքին հակառակ են անում եւ սատանայի կամքն են կատարում ու մենք պետք է ձգտենք որպեսզի այդ ճշմարտությունը որոնոր մեկ է եւ որոնոր աստվածանից է այդ ճշմարտությունը ունենալ գոտեւորված որպեսզի կարողանանք հաստատ մնալ ու չպարտվել այն չարից, որն արդեն պարտված է 2000 տարի առաջ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Երկրորդը՝ արդարության զրահ։ Ռուսերեն ասում են «Բրանյա праведности»։ Գիտեք, մենք գիտենք, որ այսօր, երբ որ խոսում ենք մարդկային արդարության մասին, ըստ Աստծո խոսքի, մարդկային արդարությունը կեղտոտ լաթի նման է։ Քանի որ մենք ինչքան են ուզում է լավ ապրենք այս կյանքում, ինչքան ուզում է ձգտենք Աստծո ուզած ձևով ապրել, ցավոք սրտին մեր կյանքի մեջ կամ որիպումներ, անկումներ, որոնը ցավոք սրտին ներնում է շատ-շատ շուտ-շուտ եւ ամեն մեղքը, որոնը կատարում է մեր կյանքի մեջ, ըստ Աստծո խոսքի միայն եւ միայն մահի է արժանի։ Ըստ պատիժը մեղքի մահ է եւ քանի որ մենք չունենք մարդկային արդարություն, ու չենք առաջնորդում այդ մարդկային արդարությունով, այլ հակել ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի արդարությունը, նա մեզ համար զրահ է դառնում, որ չարը չկարողանա մեզ վնասել։ Եթե որևէ մեկը շարունակում է իր արդարությունով կռվել չարի դեմ, նա արդեն պարտված է, ինչպես միշտ մենք խոսում ենք դրա մասին, եւ ցավոք սրտին այդպիսի մարդիկ չեն հասկանում, որ իրանք չեն կարող կռվել իրենց արդարությունով։ Երրորդը՝ խաղաղության կոշիկներ, ավետարանի քարոզելու։ Հիշում եք, մենք ամեն անգամ խոսում ենք, որ գրված է Եբեսացոց 6-րդ գլուխ 15-րդ համարը, 15-րդ համարը, ես 16-ը չկարդացի, 14-ի երկրորդ մասը չկարդացի, բայց 15-րդ համարը այսպես է գրված. Եվ ձեր ոտների կոշիկը հակած խաղաղության ավետարանի պատասխանատվությունով։ Հիշում եք, չէ՞, մենք դրա մասին խոսացինք, որ մենք ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի տեղ ենք գնում, կապ չունի, մենք նպատակ ենք դրել գնալու ավետարան քարոզելու, թե ուղղակի ինչ-որ մի տեղ ենք գնում մեր գործերի համար, ամեն հավատացյալ մարդ պատրաստ պետք է լինի, որ եթե Աստված առիթ տվեց ինչ-որ մի տեղ, ինչ-որ մեկին ավետարան քարոզելու, ապա մեզանից յուրաքանչյուրը պետք է պատրաստ լինի այդ ավետարանը ներկայացնի անհավատու անաստված աշխարհին։ Կապ չունի, թե դու ուր ես գնում, կարևորը դու պատրաստ լինես։ Եվ Պողոս Հալաքյալը, մեր եղբայր Պողոսը, Սուրբ Հոգով լցված մեզ կոչ է անում, որպեսզի մենք ամեն անգամ այդ ավետարանի խաղաղության կոշիկները հակած կարողանանք առաջնորդվել ու գնալ դեպի այնտեղ, որտեղ որ մարդիկ, չնայած որ կարող է իրանք էլ չեն զգում, բայց իրանք կարիք ունեն այդ ավետարանը քարոզելու։ Չորրորդը, որոնը մենք հիշեցինք անցյալ կիրակի օրը, դա հավատքի վահանն է, որոնը ռուսերեն այսպես եք ասում, «Շիտ վերի»։ Ու այսպես է ներկայացնում Պողոս Հալաքյալը Եփեսացոց 6-րդ գլուխ 16 համարը, Եվիսյանում 6-րդ գլուխ 16-ի սիրը։ Եվ ամենի վրա, այսինքն միջև այդ ինչ որ ասվեցավ, եւ ամենի վրա հավատքի վահանը արեք, որով կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել։ Գիտեք, չարը, երբ որ կորցնում է ինչ որ մեկին իր իշխանությունից եւ այդ մեկը տեղափոխում է Աստծո իշխանության մեջ, նա դառնում է չարի դիտակետը։ Եվ ամեն անգամ չարը նրա դեմ կռիվներ է անում եւ ամենաթեժ կռիվների ժամանակ նա ուղարկում է այն կրակոտ նետերը, որը կարող է մարդուն ոչ միայն ֆիզիկապես վնասի ու սպանի, այլ նաև այրի։ Եվ այդ կրակոտ նետերը այսօր հոգեորապես կոչվում են այն փորձությունները, որոնք Աստծո թույլտվությունով չարը մեր կյանքի մեջ բերում է։ Եվ մենք գիտենք, որ չկա այսօր հավատացյալ մարդ, որն որ կարող է վկայել ու ասել, որ ինքը փորձություն չի, փորձությունով չի անցնում, տարբեր փորձություններ կա մարդկային կյանքի մեջ, հիվանդություններ, նեղություններ, անխաղաղություններ եւ ուրիշ շատ բաներ, որն որ մենք հիմա ամեն ինչ չենք թվի, բայց մենք գիտենք, որ ամեն մարդ անցնելով այս դժվարությունների ժամանակ, եթե ինքը ունի հավատքի վահանը, որն որ պաշտպանում է մարդուն չարի կրակոտ նետերից, նա միշտ անվնաս կմնա։
Եվ եթե միջև անգամ ֆիզիկապես դժվարությունների մեջ եղնի, հոգեվարապես կայուն կմնա, քանի որ այդ վահանը կօգնի մարդուն, որ նա կարողանա կայուն մնալ ու չընկնի հավատքից, որովհետև այդ հենց այդ վահանը հավատքի վահան է կոչվում, որն որ մարդու համար տրված է Աստվածանից, որ նա կարողանա պաշտպանվի։ Հինգերորդ սպառազինությունը, որն որ այսօր մենք պետք է ներկայացնենք, այսպես է հնչում. Փրկության սաղավարտ։ Հայերեն այսպես է ասում, ռուսերեն ասում են շիտ ներողություն, շլեմ սպասենի, ու Աստուխոսքը այսպես է ներկայացնում, շատի լսեցեք, Եփեսացուց 6-րդ գլուխ, 17 համարի առաջին մասը, Եփեսյանում 6-ը գլավա, 1-ը չաս 17-ը սիխա, և փրկության սաղավարտը արեք, այսպես կարճ, ասում է, որպեսի մենք գիտենանք, որ երբ որ Հովհաննես Առաքյալը ներկայացնում էր այս պարազինության մասերը, եթե հիշում եք, մենք ասացինք, որ այն նա վերցրել էր հռոմեական զինվորի սպառազինությունից և տեղափոխել էր հոգևոր սպառազինության, և մենք գիտենք, որ այն ժամանակ, երբ որ զինվորները կռվում էին, շատ մեծ նշանակություն ուներ սաղավարտը, որն որ գլխի պաշտպանության համար է տրված, որ զինվորը կռվելու ժամանակ գլուխը մնար անվնաս։ Այնպես էլ հոգևորապես, երբ որ մենք պատերազմում ենք չարի դեմ, շատ կարևոր է, սիրելի քույր եղբայր, որպեսզի մեր գլուխը անպաշտպան չլինի, որպեսզի նա միշտ պաշտպանված լինի Աստծով, և մենք կարողանանք, որովհետև դու գիտեք, որ ամեն ինչ գլխից է գալիս, և մարդը կարող է ամեն ինչ անի, որպեսզի այդ գլուխը պաշտպանված եղնի, եթե ինքը Աստծու խորհուրդը ընդունի և այն սաղավարտը հագնի, այն ռուսերեն որ ասում են շլեմը, այն գլխի գլխակը հագնի, որի միջոցով նա կարողանա պաշտպանվել չարից և կարողանա հաստատ մնալ։ Եվ Պողոս Առաքյալը այդ սաղավարտը կոչում է փրկություն, որն որ այսպես է ներկայացնում, ու շատերը լսեցեք, ինչ է ասում Պողոս Առաքյալը առաջի Թեսաղոնիկեցի 5-րդ գլուխ, 5-ից 8 համարները, մենք կարդում ենք հետևել երանելի խոսքերը, 1-ը Եփեսացին 5-ը գլավա, 5-ը ըստ 8-ի ստիխի, դուք ամենքդ լույսի որդիք եք, և ցերեկի որդիք, գշերինը չեք և ոչ խավարինը, ապա ուրեմն չքննենք ուրիշների պես, բայց արթուն և զարթուն լինենք, որովհետև նրանք որ քնում են, գիշերն են քնում, և նրանք որ հարբում են, գիշերն են հարբում, իսկ մենք ցերեկինը լինելով արթուն լինենք հագած, ուշադրի լսեցեք, հավատքի և սերի զրահ և փրկության հույսի սաղավարտը։ Հետաքրքիր է, չէ՞, Պողոս Առաքյալը նախ և առաջ հիշեցնում է, որ ամբողջ մարդկությունը բաժանված է երկու մասի, առաջի մասը, որն որ կոչվում է լույսի որդիներ, դրանք Աստծու որդիներն են, որտեղ մենք լավ գիտենք, որ Աստված ներկայացված է Աստծու խոսքի մեջ ինչպես լույս, և երկրորդ մասը ներկայացված է խավարի որդիներ, որն որ դուք գիտեք, որ սատանայի որդիներ են կոչվում, ու ցավոք ստին նրանք մեծամասնությունն են կազմում, և այս աշխարհի երեսին ունեն մեծ կշիր, վես ունեն այս աշխարհի մեջ, որոնք ապրելով այս կյանքի մեջ ամեն իշխանությունները, ամեն ինչի ինչ որ կա, դու գիտեք, որ բոլոր իշխանությունների մեջ ամեն տեղոքեր որ իշխանության գլուխն են, նրանք սատանայի որդիներ են, որովհետև գործում են ու անում են այնպիսի մի բաներ, որն որ ձեռք է տալիս սատանային, բայց ապրելով այս ֆիզիկական կյանքի մեջ Աստված մեզ հիշեցնում է, որ մենք լույսի որդիներ լինելով մենք պետք է ունենանք հագած այն սաղավարտը, որի միջոցով մենք կպաշտպանենք ամենակարևոր օրգանը, ամենակարևոր անդամը մեր մարմնի մեջ, որն որ գլուխ է կոչվում, որպեսզի ամեն չարի սխալ գաղափարները մեր մտքի մեջ չմտնի, ու մենք դա չընդունենք որպես ճշմարտություն, ու չհակառակվենք Աստծուն առանց հասկանալու, այլ կարողանանք հաստատ մնանք, ու այստեղ կարևոր գաղափարը, ինչ որ այստեղ ներկայացված է, փրկության հույսի սաղավարտն է։ Սիրելի քույր եղբայր, հավատացյալ դառնալով ամեն մարդ պետք է հույս ունենա փրկությանը, մենք ապրում ենք այս կյանքի մեջ, և բնական է, որ մենք պետք է հույս ունենանք, որ մենք արդեն փրկված ենք, ոչ թե դեռ կգա ժամանակ կփրկվենք, այլ փրկված ենք։ Ես երբ որ սկզբից
վկայություն է տալիս, շատ անգամ այդ վկայությունը տալիս է նաև հավատացյալ մարդկանց, եւ շատ հավատացյալ մարդիկ ին վրա ոնց որ ասում են, սկսում են հակառակվել ինձ եւ ասում են, դու շատ քու վրա վստահ ես, որովհետեւ ինչ գիտաս։ Ես խնդրում եմ ուշադիր լսեցեք, որովհետեւ մենք չգիտենք հետո ինչ կեղնի, բայց մենք այսօրվա վիճակով պետք է համոզված լինենք, որ մենք փրկված ենք, եթե ոչ, մեր պատերազմը չարի դեմ անիմաստ է։ Ինչի են կռվում մենք չարի դեմ, եթե մենք փրկված չենք։ Ինչն է մեր նպատակը, եթե մենք կռվում ենք, բայց չարի կողմից արդեն պարտված ենք։ Եվ Աստծո խոսքը բավականին տեղեր կա, որն որ մեզ հիշեցնում է, որ մեր այսօրվա վիճակը, եթե մենք ճշմարտության մեջ ենք, եթե մենք վկայում ենք, որ մենք Հիսուս Քրիստոսի զավակներն ենք, Աստծո զավակներն ենք, ապա Աստծո խոսքը մեզ հիշեցնում է շատ տեղեր կա։ Ես ուղղակի մի երկու տեղ եմ ընտրել, բայց գիտեցեք, որ այդ տեղերը մի քանի տեղ եմ ընտրել, բայց գիտեցեք, որ շատ տեղեր կա առանձնապես Հովհաննու հավետարանի մեջ, լսեք ինչ է ասում Հովհաննու 3-րդ գլուխ 36 համարը, Իոաննա 3-ի գլավա 36-ի սիղ, որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, իսկ տիրոջը, իսկ որդուն չհավատացողը, ներողություն, չհնազանդողը կյանք չի տեսել, այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա։ Եթե մենք վկայում ենք, որ մենք Հիսուս Քրիստոսի որդիներն ենք, նրա հետևորդներն ենք, տեսեք, նորից եմ կրկնում, որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, այսինքն ներկա ժամանակով է ասում, երբ որ մենք վկայում ենք, որ մենք որդուն հավատում ենք, ինք իրանով վկայում ենք, որ մենք արդեն հավիտենական կյանք ունենք, ու եթե որևէս մեկը դեռ կասկածում է ինքը հավիտենական կյանք չունի, կամ ես իմ կգնանք կունենա թե չի ունենա, ինքը շատ վատ վիճակի մեջ է գտնում, ու ըստ Աստծո խոսքի ինքը որդին չունի, որովհետև հնազանդությունը մեզ բերում է դեպի հավիտենական կյանք, եւ այս խոսքերը, սա մարդկային խոսք չի, որ գիտեք, մարդը ինչ որ մի բան ասեց, մենք էլ ընդունեցինք, ինչ որ մի հատ հեղինակավոր մարդ ասեց, մենք էլ ընդունեցինք ու ասեցինք, հա դու այդ մարդը երևի լավ գիտե, բայց սա Հիսուս Քրիստոսի խոսքերն են, ամենակարող Աստծո խոսքերն են, որ մեզ հաստատած ասում է, որ եթե դուք ինձ ունեք ձեր մեջ, ուրեմն դուք ունեք հավիտենական կյանք։ Հիշում եք անցյալ կիրակերը մենք կարդացինք Աբակումի մարգարեությունից, որտեղ այսպիսի խոսքեր էր գրված, Աբակումի 2-րդ գլուխ 4-րդի 2-րդ մասը, 4-րդ համարի 2-րդ մասը, Աբակում տարայա գլավա, տարայա չաշ 4-րդ սիխա, բայց արդարը իր հավատքով պիտի ապրի։ Նայեք, եթե մենք ասում ենք, որ մենք Հիսուս Քրիստոսի արդարությունը ունենք, ապա մենք ինչպես կարող ենք կասկածել, որ մենք փրկված ենք, եթե Աստծո խոսքը մինչև անգամ հին ուխտումը մեզ հիշեցնում է, որ եթե մենք արդար ենք, Աստվածանից արդարացած ենք, ուրեմն մենք պետք է ապրենք։ Այստեղ ֆիզիկական կյանքի մասին չի խոսում, իհարկե հասկանալի է, որովհետև ապրում են նաև անհավատները, այստեղ կոնկրետ հավիտենական կյանքի մասին է խոսքը, եւ եթե մենք այսօր Հիսուս Քրիստոսի հետևորդներն ենք, ուրեմն մենք հավիտենական կյանք ունենք, ու եթե մենք ունենք այդ հավիտենական կյանքը, մեր գլուխը պաշտպանված է ամեն տեսակի սխալ գաղափարներից։ Առաջին Հովհաննու 5-րդ գլուխ 11-12 համարը, ես այս մի քանի համարները կարդում եմ, որպեսզի դուք հիշեք, որ կարևոր գաղափարները, որոնք այսօր կա Աստծո խոսքի մեջ, մեզ հիշեցնում է մեր փրկված վիճակի մասին։ 1 Իոաննա 5-ը գլավա 11-12 սիքի, եւ սա է վկայությունը, որ Աստված հավիտենական կյանք տվավ մեզ, եւ այս կյանքը նրա որդու մեջ է։ Ուշադիր լսեցեք 12 համարը, ով որ որդուն ունի, նա կյանքն ունի, եւ ով որ Աստծո որդուն չունի, կյանք չունի։ Տեսեք, ստեղ նույնպես Աստված մեզ ներկայացնում է, ով որ որդուն ունի, նա կյանք ունի, հիմի հեսրոպեին ասած, եւ ով որ որդին չունի, նա կյանք չունի։ Եվ գիտեք, որ հավիտենական կյանքը, սա կարևոր վիճակ է հավատացյալ մարդու համար, որն որ սկսում է այս կյանքի մեջ ու չի վերջանում երբեք։ Եվ մենք ապրելով այս կյանքի մեջ, մենք գիտենք մի կարևոր բան, որ մենք քիչ առաջ հիշում եք, մենք ասացինք, որ մենք լույսի որդիներ ենք, մենք խավարի որդիներ չենք, եւ ուզում եմ, որպեսզի ամեն մեկս համոզված լինենք, որ այսօր մեր Տեր Հիսուս Քրիստոսը
Աստուծո խոսքի մեջ ներկայացված է որպես լույս։ Եվ որտեղ որ լույս կա, այնտեղ խավար չի կարող եղնի։ Եվ մենք գիտենք, որ եթե մենք լույսի որդիներ ենք, ուրեմն մենք լույսի տակ ենք գտնվում։ Եթե մենք լույսի տակ ենք գտնվում, մենք ապրում ենք այս կյանքի մեջ, ու այդ լույսը մեզ օգնում է, որպեսզի մենք կարողանանք Աստուծո զավակներ լինելով համոզված լինել, այս րոպեին համոզված լինել, որ մենք հավիտենական կյանք ունենք։ Հովանու առաջի գլուխ 6-ի 9-ը համարը։ Իոաննա 1-ը գլավա 6-ը պո 9-ի սիխի։ Մի մարդ եղավ Աստվածանից ուղարկված, անունը Հովանես։ Հովանես Մկրտիչի մասին է խոսքը։ Սա վկայության համար եկավ, որ այն լույսի համար վկա է, որ ամենը նրանով հավատան։ Նա չէր լույսը, այլ որ լույսի համար վկա էր։ Այն է ճշմարիտ լույսը, որ ամեն մարդին լուսավորում է, որ գալիս է այս աշխարհը։ Սիրելի քույր եղբայր, երբ որ մենք այսօր նստած Աստծո խոսքն ենք լսում, կամ թե չէ տունը Աստծո խոսքը կարդում ենք, մենք պետք է հիշենք, որ մենք այդ րոպեին լուսավորման պրոցեսի մեջ ենք գտնվում։ Եվ այդ լույսը Հիսուս Քրիստոսն է։ Եթե նրա խոսքը ճիշտ ձևով է ներկայացնում մարդկանց և մարդիկ ճիշտ ձևով ընդունում են այդ խոսքը, ուրեմն չի կարող պատահել, որ որևէ մեկը, որ կարող է ասել, որ ես լույսի որդի եմ, կասկածի իր փրկության մասին։ Այլ ամեն անգամ մարդը պետք է հաստատված լինի այդ լույսի մեջ, և ինքը կարողանա ապրի ու գործի հառավորելով ամենակարող Աստծուն, որպեսզի Աստված կարողանա միշտ և ամեն ինչում իր անունը փառավորելով մեզ նայություն տա, որ մենք համոզված լինենք այս կյանքի մեջ, որ ինչ էլ գա մեր կյանքի մեջ, ինչպիսի դժվարություններ, նեղություններ, նախ և առաջ Աստված երբեք մեզ չի թողնա։ Այդ հիշեք այդ բանը, որ շատ անգամ մարդիկ կարող է շատ դժվարության ժամանակ մտածում են, ուր է Աստված, ինչի չի գալի օգնության։ Բայց գիտեցեք, որ Աստված միզ մեզ հետ է, և ամենաթեժ դժվարությունների ժամանակ էլ Աստված մեզ մխիթարում է, օգնում է։ Եվ ես շատ վկայություններ եմ լսել ծանր հիվանդ մարդկանց կողմից, որոնք որ վկայել են, որ ես եթե հավատացյալ չլինեմ, ես չգիտեի ինչ կերներ իմ վիճակս, բայց քանի որ ես հավատացյալ եմ ու ես համոզված եմ, որ Աստված ինձ հետ է, ինքը ինձ մխիթարում է, և ես դիմանում եմ այն բոլոր ցավերին ու վշտերին, ինչ որ իմ կյանքի մեջ գալիս եկել է ու այսօր ինձ պաշարելով ինձ ուզում է կծել։ Փառք Աստծո, որ Աստված այդ հավատքը տալիս է մարդկանց, որոնց վկայությունը մեզ ուժ է տալի, որ մենք եթե օրերից մի օր, եթե որևից մեկը շատ ծանր վիճակի մեջ չի եղել, գիտեք, երբ որ մարդը կորցնում է իր մոտիկ հարազատին ու այն էլ, երբ որ այդ հարազատը շատ երիտասարդ ժամանակում է գնում, գիտեք, շատ դժվար է պատկերացնել, մինչև դու ինքդ չընկնես այդ վիճակի մեջ, բայց Աստված հեռու է իհարկե ամեն մարդուն, ովքեր որ այդպիսի վիճակի մեջ գտնվի, բայց եթե Աստված թույլ է տալ մեր կյանքի մեջ, մենք պետք է գիտենանք, որ եթե մեր քույր եղբայրները, որոնք որ անցնում են այդ դժվարություններով, կարող են դիմանալ, ուրեմն մենք էլ եթե ունենանք այն փրկության սաղավարտի հույսը, ոնց որ ինչպես գրված է Աստուծո խոսքի մեջ, մենք էլ կարողանանք դիմանալ ու մենք էլ կարողանանք չարին հակառակ կենալ։ Առաջին Հովանու առաջի գլուխ 5-ից 7 համարը։ 1-ը Իոաննա 1-ը գլավա 5-ը պո 7-ի սիխի։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք։ Եվ սա է այն ավետիքը, որ նրանից լսեցինք, և պատմում ենք ձեզ, թե Աստված լույս է, նորից մի անգամ վկայություն, որ Աստված լույս է, և ոչ մի խավար չկա նրանում, եթե ասենք, թե հաղորդություն ունենք նրա հետ, և խավարի մեջ մանգանք, սուտ ենք ասում, և ճշմարտություն չենք անում, բայց եթե լույսի մեջ մանգանք, ինչպես նա է լույսի մեջ, հաղորդություն ունենք իրար հետ, և նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը մեզ սրբում է ամեն մեղքերից։ Կան մարդիկ, հարց է առաջանում, կան մարդիկ արդյոք, որոնք որ կարծում են, որ իրենք ունեն փրկության սաղավարտը, բայց իրականում չունեն։ Իհարկե կան մարդիկ, կան որոնք որ չեն մանգալի լույսի մեջ, բայց իրենք իրենց լույսի որդի են կոչում, խավարի մեջ են գտնվում, որովհետև մենք գիտենք, որ երբ որ խավար խոսքը ներկայացվում է, խավարը միայն սատանայի հետ է կախված ու մեղքի հետ է կախված։ Եթե այսօր որևիցե մեկը, մեզանից մեկը ապրում է այս կյանքի մեջ, ունի եկեղեցու անդամության վիճակ, այսինքն ինքը եկեղեցու անդամ է, ինքը ժամանակին ապաշխարել, մկրտվել է, և մինչև անգամ եթե մարդ կա, որն որ ծառայում է եկեղեցում, կարող եմ ասել մինչև անգամ եթե նա եկեղեցու երեց է, դա ոչ մի անգամ մենք
ոչ մի բան մեզ համար ապահովություն չի որ եթե ես ապաշխարել եմ մկրտվել եմ եթե ես եկեղեցու անդամության մեջ եմ գտնվում ցուցակի մեջ եմ գտնվում եթե ես միջև անգամ ծառայում եմ ինչ ձևի պաշտոն եմ ունեմ դա չի մեզ ապահովությունը հավետենական կյանքի եւ փրկության այլ ապահովությունը միայն Հիսուս Քրիստոսն է ես չեմ կարող ասեմ որ եթե ես երեց եմ ուրեմն ես հավետենական կյանք ունեմ որովհետեւ իմ երեցությունը ինձ տալիս է հավետենական կյանք մտնելու հնարավորություն ոչ մի բան չի տալիս այսօր հավետենական կյանք մտնելու հնարավորություն բացի Հիսուս Քրիստոսից ես եմ ճշմարտությունը ճանապարհը եւ կյանքը ոչ ոք չի կարող հորմոտ գնալ եթե ոչ ինձանով այս խոսքերը դու գիտեք շատ անգամ մենք կարդում ենք Հովանու հավետարանի 14-րդ գլուխի 6-րդ համարում ու մենք բոլորս էլ համոզված ենք որ իրականում այդպես է մենք ճանապարհը չգիտենք եւ ճանապարհը կարող է մեզ տանել դեպի հավետենական կյանքը միայն եւ միայն Հիսուս Քրիստոսը որն առասել ներկայացված է Սուրբ Հոգու միջոցով եւ մեզ մեր մեջ լինելով մեզ առաջնորդում է դեպի կյանքը եւ մենք գիտենք որ երբ որ մարդը ապրելով էս կյանքի մեջ ու լինելով միջև անգամ մկրտված եկեղեցու անդամ ու լինելով ծառայող ինքը շարունակում է մեղքի մեջ մնալ որտեղ մենք գիտենք որ մենք երբ որ Աստվածանից փրկություն ստացանք, այսինքն Աստված մեզի դուրս բերեց խավարից դեպի իր զարմանալի լույսը, մեզ հնարավորություն տվեց, որ մենք դուրս գանք մեղքի իշխանությունից։ Բայց քանի որ կարող է պատահել շատ-շատ մարդիկ կան, որոնք որ ունենալով այս գործողությունները ապաշխարել, մկրտվել եւ եկեղեցու անդամ լինելով շարունակում են մեղքի իշխանության տակ մնալ։ Նայեք ձեր կյանքի մեջ, գիտեք այսօր շատ-շատ մարդիկ կան, որոնք որ վկայում են, որ իրանք Աստծո զավակներն են, բայց ապրում են աշխարհային մարդկանց նման։ Ունենալով միայն եկեղեցում հանգիստ վիճակ, եկեղեցում գալիս են խաղաղ, ամեն ինչ տեղը տեղն է, բերանը մաքուր, ամեն ինչ կատարելով, բայց երբ որ դուրս են գալի եկեղեցուց ու գնում են իրենց ապրելատեղը, իրենց շրջակայքում, նրանք շարունակում են ապրել աշխարհային կյանքով, այնպիսի կյանքով, որտեղ որ մենք ժամանակին կայինք եւ Աստված հրաշքով մեզ դուրս բերեց ու մեզ այսօր դրեց իր քիչարաջ եղբայր ասեց իր փարախը, որպեսզի մենք Աստծու զավակներ լինելով կարողանանք Աստծու հետևից գնալ եւ ոչ թե շարունակենք Սատանայի հետևից գնալ։ Մենք գիտենք մի կարեւոր բան, որ այս պատերազմը շատ անգամ պարտված է լինում, երբ որ մարդը շարունակում է մեղքի մեջ մնալ։ Քննենք մեր անձը, որովհետեւ մենք գիտենք շատ անգամ շատ մարդիկ սիրում են ուրիշների անձը քննելու, մատնացույց անելու սրան կամ նրան մեղքի համար, բայց մենք ամեն մեկս եկեք քննենք մեր անձը, ես իմ անձը, դուք ձեր անձը, ինչ վիճակի մեջ են գտնվում մենք, քանի որ մենք գտնվում ենք Հիսուս Քրիստոսի առաջնորդության մեջ, այս գիրքը, որ մենք ամենքս էլ ունենք, այս ավետարանը, առանձնապես ավետարանը, նոր կտակարանը, այս ավետարանը նրա խոսքն է, որ մեզ առաջնորդում է։ Եթե մենք այսօր ապրելով այս կյանքի մեջ, այս ավետարանը մեզ համար հայելի չի, հոգու հայելի չի, գիտեք որ շատ ցավալի վիճակի մեջ են գտնվում մենք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը օրերից մի օր, երբ որ խոսում էր, որն հետո առաջի Հովհանես Առաքյալը իր առաջի թղթի հանրական թղթի մեջ գրեց, նա մխիթարելով մեզ ու հաստատելով մեզ հիշեցնում է, որ մենք աշխարհի երեսին ամենաբարձր կոչում ունենք, որն կոչում է Աստծո զավակ։ Նորից եմ ասում, չնայած որ շատ-շատ մարդիկ ասում են, որ Աստծո զավակը դա իծն է մարդը ընդունում, որովհետև երբ որ ֆիզիկապես ծնվում են, շատ մարդիկ ասում են, որ դե եթե Աստված չկամենար, մենք խոմ չենք ծնվի, չէ՞, մեր ծնողները ինչքան ուզում են չարչրվեին ու տանջվեին, մեկը ոչ մի բան չի ստացվի, եթե Աստված չկամենար, ուրեմն եթե մենք Աստծո զորությունով ծնվել ենք, ուրեմն մենք Աստծո զավակներ ենք, բայց հիշեցնում եմ, որ Աստծո խոսքը այդպիսի բաներ չի ասում, այլ ընդհակառակ մեզ հիշեցնում է, որ Աստծո զավակ լինելը վերսին ծնունդով է լինում, когда человек рождается свыше, եւ երբ որ մենք վերսին ծնված լինելով ապրում ենք այս կյանքի մեջ, Աստված հիշեցնում է մեզ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը երբ որ կգա, երբ որ նա կգա իր եկեղեցին տանելու, մենք չգիտենք թե ինչպեսին կլինենք, բայց կլինենք այնպեսին, ինչպեսին որ ինքն է, եւ այդ սպասողության վիճակի մեջ գտնվելով տեսեք ինչ է ասում մեր եղբայր Հովհանեսը իր առաջի թղթի 3-րդ գլխի 3-րդ համարից սկսած, 1 Իոաննա 3-րդ գլավա, ստեցիվ 5-րդ սիխի, խնդրում եմ ուշադիր լսեցեք, եւ ամեն օր այս հույսը ունի, որ մի օր պետք է մեր Տեր Հիսուս Քրիստոսին հանդիպի ու նրա հետ հավիտյանս հավիտինից լինի, իրանում
Հույսը ունի Իրանում, սրբում է Իրանը ինչպես որ նա սուրբ է, ամեն ով որ մեղք է գործում, նա անորոշություն է անում, եւ մեղքն է անորոշությունը, եւ գիտենք որ նա հայտնվեցավ, որ մեր մեղքերը վեր առնե, եւ նրանում մեղք չկա. Այդ բոլորս գիտեք ինչքան ինչ որ կարդում եք այսօր, մարդ չկա այստեղ որ ասի ես չգիտեմ այդ բանը, բոլորս էլ լավ գիտենք որ մենք երբ որ ապրում ենք այս կյանքի մեջ, մենք ունենք սուրբի հետ ունեն հարաբերություն, մենք սուրբին ենք պատկանում, եւ քանի որ մենք գիտենք որ մեր սուրբին ենք պատկանում, մենք ամեն անգամ մեր անձերը պետք է սրբենք, ինչպես նա էլ սուրբ է։ Գիտեք, մենք չենք ասում որ մենք կարող ենք Հիսուս Քրիստոսի մակարդակով սրբության մեջ լինել, այդ աբսոլյուտը միայն Աստված ունի, որ ֆիզիկական կյանքի մեջ մենք երբեք չենք կարողանա ունենալ, բայց այն պրոցեսը, որն որ սրբության պրոցես է կոչվում, սիրելի քուրեք պայր, ամեն մեկս պետք է վկայենք որ այսօր ես ամեն ինչ անում եմ որ սրբության մեջ մնամ, ու ինձ համար էտալոնը ոչ թե մեր եկեղեցու քույր եղբայրներն են, որոնք որ ինձանից ավելի բարձր մակարդակի վրա են գտնում, այլ նա, որ աբսոլյուտ սուրբ է։ Այդ էտալոնին նայելով ենք մենք անում այդ բանը, եւ նրանով անելով մենք ձգտում ենք սրբության լինել, հիշելով որ ամեն մեղք կատարածը դա անորոշություն է, անորոշություն է, որ մարդը շատ անգամ ընկնում է։ Ճիշտ է, մենք գիտենք որ ընկնելով անորոշության մեջ Աստված մեզ չի թողնում այնտեղ, չի ասում որ դե ընկար մնա այդպես ընկած ու գնա կորի, այլ մեզ տալիս է հնարավորություն դուրս գալու այդ վիճակից։ Բայց մենք պետք է հիշենք մի կարևոր բան, որ մենք ինչքան աճում ենք հավատքի մեջ, այնքան ավելի քիչ պետք է լինի մեր անկումը անանության մեջ, մեղքի մեջ լինելով, որովհետև նա, որ մեզ համար մեռավ ու մեզ հավիտենական կյանք տվեց, որ քիչ առաջ ես հիշեցեցի Աստծո խոսքից, որ Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, որ մենք հավիտենական կյանք արդեն ունենք, ու այդ հավիտենական կյանքը Հիսուս Քրիստոսի միջոցով է կատարվում, որ մենք ընդունել ենք նրա զոհը եւ նրա խոսքի համեմատ ենք ձգտում ապրել, այս վիճակի մեջ գտնվելով մենք պետք է զգուշ եղանք, սիրելի քուրի եղբայր, մոտիկանալով լուրջ, բավականին լուրջ այն խոսքին, որն որ Աստված մեզ ուղարկել է, որպեսզի մենք կարողանանք կռվել ու հաղթել ու լինել այնպիսի վիճակի մեջ, ինչպես որ Աստված է ուզում։ Եվ այստեղ մի հարց է առաջանում, միթե Աստծո զավակները մեղք չեն գործում, միթե Աստված Աստուն ընդունելով մենք դադարում ենք մեղք գործել ու դառնում ենք սուրբ, ինչպես ինքն է սուրբ, տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը, առաջին Հովանու շարունակում ենք, առաջին Հովանու 3-րդ գլուխ 6-րդ համարն եմ կարդում, 1 Հովանա 3-ի գլավա 6-րդ սիրխ, ամեն ով որ նրանում մնում է, շատերս տեսեք խոսքերը, որն որ գրված է, չի մեղանչում, եւ ամեն ով որ մեղանչում է, չի տեսել նրան եւ ոչ էլ ճանաչել նրան։ Գիտեք, այստեղ երբ որ մենք կարդում ենք չի մեղանչում խոսքը, ներկա վիճակի մեջ է ներկայացված, եւ մենք պետք է գիտենանք որ հավատացյալ մարդը ապրելով այս կյանքի մեջ չունի ցանկություն մեղք գործելու։ Մենք չենք ասում որ ինքը մեղք չի գործի, այստեղ չի գրված որ ամեն ով որ նրանում մնում է չի մեղանչի, այտենց բան չկա գրված, այստեղ գրված է ներկա ժամանակում, որովհետև հավատացյալ մարդը ունի իր մեջ հաստատված վիճակ, որ ինքը մեղքի հանդեպ ունի հակարակություն։ Եվ շատ անգամ իբր մեղք են գործում, մենք միայն մեր տկարության եւ մեր անհաստատության պատճառով է որ մենք մեղք են գործում, եւ դա մեզ պետք է նշան լինի, սիրելի քուրի եղբայր, որպեսզի մենք կարողանանք հասկանալ որ եթե մենք անհաստատ ենք ու գտնվում ենք ոչ ճիշտ վիճակի մեջ, սա մեզ օգնում է որպեսզի մենք ավելի բարձրանանք հավատքի մեջ, ավելի հաստատվենք, որպեսզի կարողանանք կամաց-կամաց դեպի սրբությունը գնալ։ Եթե այս պատերազմը մեր մեջ է, չի շարունակում, եթե մենք հասել ենք ինչ-որ մի մակարդակի ու այդ մակարդակը մեզ բավարարում է այսօր, սիրելի քույր եղբայր, գիտեցի որ դու արդեն ընկած վիճակի մեջ ես գտնում, կյանքը շարունակում է մինչև այն ժամանակ, երբ որ մենք այս ֆիզիկական կյանքի մեջ ենք գտնվում, պատերազմը պետք է շարունակի, եւ մեր պատերազմը գիտեք ոնց է կատարվում, չարը ոչ մի անգամ մի տեսակի չի հարձակվում մարդու վրա։ Եթե նայենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ, ես չեմ ուզում այն մյուս առաքյալների մասին խոսալ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ ինչքան նրա կյանքը առաջ էր գնում, այնքան չարի հարձակումները ավելի կատաղի են լինում,
Ուշադիր ուսումնասիրեցեք կտեսնեք որ նա չնայած որ առաջի անգամ երբ որ անապատ տարվեցավ Հիսուս Քրիստոսը Սուրբ Հոգով որպեսի չարի կողմից փորձվի այդ փորձություններից հետո Ղուկասի ավետարանը մեզ հիշեցնում է որ նա առ ժամանակ հեռացավ Քրիստոսից որպեսի նոր ուժերով կարողանա հարձակվել նրա վրա ու այդպես ամեն անգամ նա հարձակվելով Հիսուս Քրիստոսի վրա նա ամեն ձևով ուզում էր քծել նրան ու սա մեզ օրինակ է որ Եթե որ մենք դառնում ենք Հիսուս Քրիստոսի հետևորդներ, Աստծո զավակներ ենք դառնում ու լույսի որդիներ, չարը ոչ մի անգամ մեզ հանգիստ չի թողնա։ Ու դու կաճես հավատքի մեջ, թե չէ, նրա հարձակումները ավելի ավելի կուժեղանա։ Ու եթե դու չես աճի հավատքի մեջ, եթե դու փրկության մեջ, հույսի մեջ չես աճի, սիրելի քույրեր, գիտեցի որ դու անպայման կպարտվես։ Օրերից մի օր չարի հարձակումներին չես դիմանա։ Դրամայլ մեզ պետք է եկեղեցին, դրամայլ մեզ պետք է մեր քույր եղբայրները, դրամայլ մեզ պետք է այդ միասնություն, որպեսզի ամեն անգամ մի փոքր դժվարությունները գալի, մենք գիտենք որ հիվանդությունները, ծանր վիճակը, ցավը, վիշտը մարդուն կծում է։ Չի կարող պատահի մարդը ասի, ես ինչ եմ լինի, սա աշխարհը ես ինձ բոլորին հարազատները մեռնեն, ես էլի հանգիստ կեմ։ Այդպես բան չկա, ամեն մի ցավը, ամեն մի վիշտը մարդուն ուժեղ խփում է։ Ու երբ որ մարդը միասնության մեջ է գտնվում, երբ որ ինքը գիտե որ այսօր մարդիկ իր համար աղոթք են անում, տեսեք, այնտեղ Երևանում այսպիսի վիճակ է գտնվում, եւ մեր եղբայրը, երբ որ հետ է խոսացի, ես ասում եմ, գիտեմ որ ոչ միայն դուք, այլ ամբողջ աշխարհի մեր քույր եղբայրները մենք ունենք հատուկ միացած բանը ինտերնետի մեջ այսպեսի կայք ունենք, որտեղ որ մարդիկ իրենց կարիքները ներկայացնում են ու աշխարհի բոլոր հավատացյալները, որոնք որ կարդում են, ծանոթ են թե անծանոթ են, նրանք աղոթք են անում մեզ համար։ Եվ պատկերացրեք, որ աշխարհում ինչքան հավատացյալներ կան, ու հավատացյալները գիտեն, դա միջև անգամ եթե չեն կարտում, չեն իմանում, նրանք գիտեն, որ այսօր հավատացյալները դժվարության մեջ են գտնում։ Ու ես համոզված եմ, որ դուք երբ որ աղոթք եք անում, դուք մենակ ձեզ համար չեք աղոթք անում, այլ բոլոր հավատացյալների համար աղոթք եք անում, որ Աստված հաստատի, որ մենք չարի այս բոլոր փորձությունների մեջ չընկնենք, այլ հաստատ մնանք, որ կարողանանք չարի ուրախությունը չարին չուրախացնենք, այլ ուրախացնենք նրան, ով իր ամենակարող Աստված է կոչում։ Առաջի Հովանու 3-րդ գլուխ 7-ից 9 համարները, խնդրում եմ ուշադիր լսեցեք, 1-ը Հովանա 3-ը գլավա 7-ը պո 9-ը սիխին։ Մանկուկ, ոչ ոք ձեզ չխապե, նա որ արդարություն է անում, արդար է, պես նա էլ արդար է, և նա որ մեղք է անում, սատանայից է, որտև սատանան հենց սկզբից մեղանչում է, նրա համար հայտնվեցավ Աստծու որդին, որ սատանայի գործերը քանդեն, ամեն ով որ աստվածանից է ծնված, մնում է, մեղ չի անում, որտև նրա սերմը նրանում մնում է, և չի կարող մեղանչել, որտև աստվածանից է ծնված։ Գիտեք, այսօր ես չգիտեմ դուք ինչքան եք ուշադրություն դարձնում ինտերնետում մարդկանց գաղափարները, որոնք լիքն են այսօր, բայց մի բան կա, որոնք ցավոք սրտին այս աշխարհի մեջ կա, մակերեսային լիբերալ հավատքը, որոնք տարածված է ամբողջ աշխարհի երեսին, մարդկային գաղափարներով լցված մարդկանց շատ բաներին թույլ է տալի։ Այսօր շատ հավատացյալներ կան, որոնք որ չեն ընդունում ծխելը, խմիչքը, ես իմ ուրիշ, միջև անգամ այս հիմիոր լեգալիզացիա են արեց, մարիխուան են, դա էլ շատ էր ասում են, եթե պետությունը թողնում է, ուրեմն դա մեղք չի։ Մի անգամ մի հավատացյալ կոչված մարդ ինձի այսպեսի խոսք ասեց, ասում եմ, այն ինչը որ Աստուքի խոսքի մեջ գրած է, չէ՞, այն ինչ որ գիտենք որ մեղքը դա մեղքը, եւ դու ընդունում ես որ ծխելը մեղքը, ասում եմ դու չպետի ծխես, բայց ես ընդունում եմ ծխելը մեղք չի, ուրեմն ես պետի ծխեմ, որովհետեւ որտեղ է գրված որ ծխելը մեղք է։ Եվ գիտեք, այդպիսի մարդիկ շատ կան, որոնք որ այսօր ապրում են այս կյանքի մեջ ու լսում են այսպիսի քարոշչություններ, որոնք որ ասում են որ անօրեն ամուսնությունը դա մեղք չի, եթե դուք չեք ձգտում բաժանվելու, ապրեք այդպես, ոնց ինչպես որ ապրում եք, մինչ ամուսնական սեռական հարաբերությունները մեղք չի, դե տղամարդը կամ կինը պետք է որ գիտենա ինչպես պետք է ապրի, փորձ պետք է ունենա, ու դրա համար էլ մինչև ամուսնանալը նա ինչ որ փորձ է ունենում, որովհետև երբ որ դու
ամուսնացած չես, ում ես դավաճանում։ Ուրեմն եթե չես դավաճանում, դու մեկ չես գործում։ Ու ապրում ես քեզ համար, դու պատրաստում ես այն ամուսնության, ու եթե դու հանգած ամուսնությունից հետո դավաճանես, ասենք ուրիշի հետ սերական կապի մեջ մտնես, ուրեմն դու մեկ գործես։ Ու այսպեսի շատ-շատ գաղափարներ, որոնք մարդկանց թույլ են տալի, որպեսզի մարդիկ ապրեն այս կյանքի մեջ իրենց ուզած կյանքով, ու միևնույն ժամանակ հավատացյալ կոչվելով նրանք մտածեն, որ իրենք փրկված են։ Այդ սաղավարտը գլխի վրա դրված կարծում են, բայց իրականում չկա, որտեղ Աստծո խոսքը ամեն մեղքի համար կտրուկ ասում է, որ դա տանում է դեպի հավիտենական կորուստ։ Ամեն մեղքի համար չկա մանդր ու խոշոր մեղքեր, սա մարդկային հնարովի բան է։ Եթե ինչ-որ մեկը ասում է, թե ես երբ որ ինչ-որ մի բան ասում եմ, ես չեմ անծում, ես չեմ հայհոյում, ինձ կարող է պատահ ինչ-որ մեկին հիմար ասեմ, կարող եմ մեկին դեբիլ ասեմ, կամ ուրիշ կներեք այս խոսքերի համար, անասուն ասեմ, բայց ես չեմ անծի ուրիշի նման։ Բայց դու գիտեք, որ Աստծո խոսքը մեզ կտրուկ ասում է Մատթեոսի ավետարանի մեջ, որ ամեն մեղք, որոնոր մարդուն անպատիվ է անում և բարոյական մարդուն խպում է, սա մարդասպանության հավասար է։ Եվ ինչպես կարող եմ մեկը ասի, որ ես երբ ինչ-որ մեկին ասում եմ ինչ-որ մի բան, նա արժանի է այդ բանին։ Արժանի է, թե չէ, դա մենք չենք որոշում, սիրելի կողեկպայր, Աստված է որոշում։ Մենք պետք է գիտենանք, որ մեր դիմացի գտնվող մարդը, մարդում հասցեին, մենք ոչ մի բարոյական հարվածներ պետք է չտանք որպես հավատացյալներ։ Ու ամեն մի խոսք, որ անընդունելի է հասարակության մեջ, դա լինի անեծք, հայհոյք, այհոյան կամ անպատիվ խոսքեր, մեր բերանից պետք է դուրս չգա։ Քիչ առաջ եղբայրը հիշեցրեց, որ մի ակունքից ինչպես կարող է դառնու քաղցր ջուր դուրս գա։ Չի կարող պատահի, եղբայր այդպես ենի, Հակոբոս Առաքյալն է ասում։ Ու մենք պետք է գիտենանք, որ Հակոբոս Առաքյալը Իրանից չի հնարել, դա Աստծո խոսքն է, որ մեզ ներկայացված է այստեղ, և մենք պետք է գիտենանք մի կարևոր բան, այստեղ արդեն Հովհաննես Առաքյալը իր կուլմինացիան է հասնում, հասնելով այն կուլմինացիին, երբ նա ներկայացնում է Աստծո որդիների և Սատանայի որդիների վիճակը։ Տեսեք, մենք քիչ առաջ խոսացինք, որ Աստծո որդիների և խավարի որդիները, լույսի որդի և խավարի որդի լինելը, դա Աստծո որդի և խավարի Սատանայի որդի է, բայց տեսեք ինչ է ասում առաջի Հովհաննու էլի երրորդ գլուխ 10-11 համարը։ Պերվա Հովաննա, 3-ը գլավա, 10-11 սիխի։ Սրանով են հայտնի Աստծո որդիքը և Սատանայի որդիքը։ Գիտեք, մի անգամ սենց մտածելով ասում են, ինչով են տարբերում Սատանայի Աստծո որդին։ Տեսեք ինչ ասում, ամեն ով որ արդարություն չի անում, նա աստվածանից չի, և ոչ էլ նրա, որ եղբորը չի սիրում, որտեվ սա է պատվիրանք, որ սկզբից է լսեցինք, որ իրար սիրենք։ Գիտեք, տեսեք ինչպես նրբությամբ է մոտեկանում մեր եղբայր Հովհաննեսը, որպեսզի ամեն մեկս կարողանանք հասկանանք, որ ամեն ով որ արդարություն չի անում, նա աստվածանից չի։ Ու եթե դու ինչ-որ մի բան անում ես, որնոր ես կամ ես եմ անում ինչ-որ մի բան, որնոր այս խոսքին հակառակ է, չէ՞ որ մենք Աստծո արդարությունը ունենք, մեր արդարությունը չունենք, աշխարհային մարդը ինքը իր աշխարհի մարդկային արդարությունը ունի, ու ինքը ասում է, որ ես լավն եմ, իրան համեմատելով այն բոլոր հանցագործներին, գողերին, մարդասպաններին, ու ասելով, որ ես այդպեսին չեմ։ Բայց մենք, սիրելի քույր եղբայրներ, մենք չենք կարող համեմատվել ինչ-որ մեկի հետ, մտածելով, որ եթե այսօր ես մարդասպան չեմ, գող չեմ, կամ ավազակ չեմ, կամ ինչ-որ վատ բան անող չեմ, ուրեմն ես արդար եմ։ Ոչ մի դեպքում, մեր արդարությունը Քրիստոսինն է, և ամեն ով որ Քրիստոսի արդարությունը չի անում, նա աստվածանից չի ծնվել։ Ու ամենակարևորը, դու գիտեք, որ Քրիստոսի ամենագլխավոր արդարությունը սա սերն է, եղբայրասիրությունը, ուղղակի սերը չի, եղբայրասիրությունը։ Շատ անգամ, երբ որ մարդը տեսնում է անհավատ մարդկանց գործողությունները, իր մեջ ինչ-որ ատելության պես բան է լցվում, որ ինչի պտի մարդը այսպեսին լինի, և շատ անգամ իրան մեջ լցվելով այդ բանը, ինքը իրան պահում է, և կարողանում է զսպել իրան, և կամաց-կամաց հանգցնել այդ ատելությունը աստվածանով։ Բայց երբ որ մարդը ատում է իր եղբորը, հոգևոր եղբորը, որին նա եղբայր է անվանում, բայց միևնույն ժամանակ ատում է, սիրելի քույր եղբայր, սա անընդունելի բան է։ Ամեն մարդ, ով էլ որ եղբորը ատում է, նա աստվածանից չի կարող ծնված եղնի, որովհետև մենք
Mi ընտանիք ենք, հոգևոր ընտանիք ենք, որտեղ որ քույր եղբայրն է, կսեն երբոր եղբայր խոսքը ասում է, սա մենակ եղբայրներին չի վերաբերում, նաև քույրերին։ Նայեք մենք ամեն մեկս, երբոր ապրում ենք այս կյանքի մեջ, ճիշտ է, մենք այնպիսին չենք, ինչպիսին պետք է լինենք։ Ցավոք սրտին մեր սխալները ոչ թե միայն մենք գիտենք, այլ շատ անգամ երևում է մեր շուրջը գտնվող մարդկանց, եւ շատ անգամ մեր սխալները այնքան կոպիտ են լինում, որ մենք բացահայտորեն ցույց ենք տալի մեր անկարողությունը, մեր հոգևոր վիճակի համեմատ։ Բայց դա չի տալիս մեզ առիթ, որպեսզի տեսնելով քրոջ կամ եղբոր սխալ գործողությունները, նրան ատենք, նրան չընդունենք, նրան աչքով աչք չկարողանանք տեսնենք։ Սա մեզ ընդունելի չի, որտեղ մեր Հիսուս Քրիստոսը մեզ ընդունեց այն ժամանակ, երբ որ մենք մեղավոր ենք, սիրելի քույր եղբայր, մեզ ընդունեց այն ժամանակ ու մեզ համար մեռավ այն ժամանակ, երբ որ մենք մեղքի մեջ թաղված ապրում ենք այս կյանքի մեջ գնալով դեպի հավիտենական կորուստ։ Նա մեզ սիրեց, ընեն չի գիտեք, որ ընդունեց ուղղակի ստիպած էր ընդունելու, նա մեզ սիրեց ու դրամա էր ընդունեց։ Ու ես խնդրում եմ, որպեսզի ամեն մեկս, ես եւ դուք, ամեն մեկս մեկս մեկիս ընդունենք Աստծո սիրով, չնայած մեր սխալներին, չնայած մեր սայտակումներին, մենք սիրենք իրար, քանի որ սերը Աստվածանից է, եւ Աստված ուզում է, սա իր պատվիրանք է, սա ուղղակի ցանկություն չի Աստծոս, որ Աստված ասես, դուք պետք է սիրեք, թե կարող եք սիրեք, թե կարող չեք, բայց ես ցանկանայի, որ դուք իրար սիրեք։ Չէ, Աստված կտրուկ ասում է, որ եթե որևիցե մեկը չի սիրում, նա ուրեմն ինձանից չի, նա ուրեմն փրկություն չունի։ Ու դրա համար այսօր մտածենք, գիտեք, կոնֆլիկտներ շատ են լինում քույր եղբայրների մեջ, սա նորմալ բան է, որովհետև մենք մարդ ենք եւ մենք ունենք մեր մնավորությունները, որը շատ անգամ չի համապատասխանում նորմալ վիճակին, բայց նորից եմ ասում, դա չի տալի առիթ մեզի, որպեսզի մենք երես թեքենք այդ սխալ գործողություն անող մարդու հանդեպ ու սկսենք նրան հակառակվել ատելությամբ լցված, այլ կարողանանք այդպիսի մարդուն ավելի սիրել, որպեսզի նա այդ սխալ գործողություն կատարող մարդը հասկանա, որ չնայած ինքը սխալներ է գործում, բայց իրան սիրում են, իրան սիրում են որպես Աստծո զավակ, ու ուզում են, որպեսի այդ մարդը դրստվի ու դառնա իր սխալ գործողություններից։ Սա շատ մեծ նշանակություն ունի, ու եւ կարող եմ ասել, շատ դժվար է, բայց Աստվածանից ծնվածը կարող է այդ բան անել, որովհետեւ մենք չենք անում մեր ուժերով, որ դա անկարելի է մարդու համար։ Մենք անում ենք Աստծո ուժերով, որ կարելի է մարդու համար, քանի որ Աստված մեզ տվել է այդ սպառազինության մասը, փրկության սաղավարտը, որի միջոցով մենք կարող ենք հասկանալ մի բան. ես արժանի չէի փրկվելու, ես պետք է հավիտենական կորուստի մեջ հավիտյանս հավիտենից տանջվեի, բայց Աստված սիրելով ինձ դուրս բերեց այդ վիճակից։ Դա չի նշանակում, ես ամենալավն էի դրա համար դուրս բերել, դա նշանակում է, որ Աստված ինձ սիրեց անկախ նրանից ինչպիսին էի ես, ու հիմի ես պետք է ցույց տամ ինչպիսին է Աստված, ո՞նց ցույց տամ։ Իմ շուրջը գտնվող մարդկանց, ինչքան են ուզում ես դու ասա, ես Աստված սիրում եմ, հիշում եք Հովհաննես Առաքյալը ասում է, այստեղ գրված չունեմ, բայց ասում է, եթե դու ասում ես, որ Աստծուն սիրում ես ու քո եղբորը ատում ես, դու սուտ ես խոսում, քանի որ այն անձին, որն որ դու ոչ մի անգամ չես տեսել, ինչպես կարող ես սիրել, եւ ումին որ դու միշտ տեսում ես, չես սիրում, ինչպես կարող է այդ բանը անել։ Դրա համար սիրելով իրար, մենք ապացուցում ենք, որ մենք սիրում ենք Աստծուն, եւ երբ որ ապացուցում ենք, որ մենք սիրում ենք Աստծուն, մենք ապացուցում ենք, որ մեր գլխի վրա դրված է այս սաղավարտը, որն որ փրկություն է կոչվում, եւ որի միջոցով մենք այսօր հույս ունենք, որ եթե մի օր այս կյանքից հեռանանք ֆիզիկապես, մեռնելով կամ թե չէ Հիսուս Քրիստոսի հապշտակությունը, եկեղեցու հապշտակությունով, մենք չենք մնա այստեղ, այլ հավիտենական կյանքի մեջ Հիսուս Քրիստոսի հետ միասին հավիտյանս հավիտենից կապրենք, ու այն ուրախությունը կվայելենք, որն որ չի վերջանա երբեք։ Տերը թող բոլորիս օրհնի, ու ամեն մեկիս քննելու հնարություն տա, արդյոք մենք ունենք թե չէ այդ փրկության սաղավարտը մեր գլխներում։ Աստված օրհնի բոլորիս, ամեն։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք, աղոթք անենք։ Նորից եմ ասում, Սատանան քնած չի, նա ամեն անգամ խապում է, ու նա կարող է խապել նաև Աստծո զավակներին, եւ սիրելի քույր եղբայր, զգույշ եղնենք, որ չխապնվենք Սատանայից։ Ամեն ովելոր մեղքի
իշխանության տակ է գտնվում, նա չի կարող Աստծո ծնված լինի։ Եվ ամեն մեկը, որ նա պայքարում է մեղքի մեջ, ու շատ անգամ այդ մեղքը կարող է երկար ժամանակ նրա վրա հարձակումներ կատարում, նույն մեղքը, գիտեք, ես երեք մի հատ շատ հիանալի մի ինտերվյու լսեցի, ինչ որ մի հավատացյալի կողմից, որն ինքը բավականին հայտնի մարդ է ամբողջ երկրագնդով մեկ, բայց միևնույն ժամանակ ինքը այսպես է ասում, ասում է, ես 20 տարի է, 20 տարի է, ինքը մեղքը չասեց, բայց 20 տարի է ես կռվում եմ ինչ որ մեղքի դեմ, 20 տարի է եւ միշտ հարց եմ տալի Աստծուն, ինչի ո Աստված, 20 տարի կռվում եմ ու չեմ կարող հաղթել։ Եվ Աստված նրան գիտեք պատասխան տվեց, ինքը զգաց այդ պատասխանը, ասում է, ես դրանով քեզ սանձահարում եմ, ես դրանով հիշեցնում եմ, որ դու տկար ես, ես դրանով հասկացնում եմ քեզի, որ դու ոչ մի բան չես կարող անել առանց ինձի։ Գիտեք, մեր կյանքի մեջ կարող է պատահի ինչ որ մի մեղք կա, որն որ դեռ մենք լրիվ չենք հաղթել, բայց եկեք քննենք մեր անձը, արդյոք մենք սիրում ենք այդ մեղքը, թե չէ։ Հարցը նանում է, թե չէ, հաղթել ես, թե չէ, հարցը նանում է, սիրում ես, թե չէ։ Եթե մենք սիրում ենք այդ մեղքը, ուրեմն մենք դեռ չենք հաղթել ու ոչ մի անգամ էլ չենք կարող հաղթել, քանի դեռ մեղքը սիրելի է մեզ համար։ Բայց երբ որ մեղքը դառնում է ատելի, մենք պայքարում ենք եւ Աստված մեզ ուժ է տալի, որ մեղքը հաղթվի եւ մենք համոզված լինենք մեր փրկությանը, որն որ Աստվածանից ստացել ենք, ու հավիտենական ուրախությունը, որն որ մենք պետք է մտնենք, շուտով պետք է լինի, այն ուրախությունը, որն որ երբեք չի վերջանա։ Աղոթք անենք։ Սիրելի Հայր, շնորհակալ ենք քո օգնությունների համար, շնորհակալ ենք քո մեծ սիրո համար, Տեր, որ դու ամեն անգամ մեզ հիշեցնում ես մեր վիճակի մասին, Տեր, որ մենք փրկված ենք, Սիրելի Հայր, մենք փրկված ենք քեզանով, մենք չենք փրկված դրանով, որ մենք այս կյանքի մեջ փոխվել ենք ու լավն ենք դարել, ու մեր արդարությունը, արդարություն ենք կրում, Տեր, այլ քո արդարություն ենք կրում, որովհետև մենք գիտենք, որ առանց քո արդարությանը ոչ մի բան չի ստացվի։ Ու մենք այսօր այդ գլխակը, որն որ փրկության սաղավարտ է կոչում, մեր գլխներին ունենալով, Տեր, խնդրում աղաչում ենք օգնի, որ մեր գլուխները պաշտպանված են ամեն տեսակի սխալ գաղափարներից, որ չարի կողմից տարբեր աղբյուրներից գալիս է, որպեսզի մեզ մոլորեցնի, մեզ սխալ վիճակի մեջ գցի ու մեզ փրկությունից հեռացնի, Տեր, բայց մենք գիտենք, Տեր, որ քեզանից ծնված մենք չենք կարող փրկությունը կորցնել, քանի որ փրկությունը մեզանից չի, այլ քեզանից է, դրա համար խնդրում աղաչում ենք, օգնի, հաստատիմ ես, ամեն ձևով առաջնորդի, որպեսզի մենք համոզված լինենք, որ մեր պաշտպանը ոչ թե մենք ինքներս ենք, մեր գաղափարները, մեր մտքերը, մեր գիտելիքները, այլ դու ես, Տեր, որն որ ժամանակին մեզ համար մեռար, ժամանակին մեզ տվեցիր այն մխիթարության հոգին, որն որ Սուրբ Հոգի է կոչվում, ու ժամանակին մեզ նահություն ես տալատվել, որ մենք համոզված լինենք, որ եթե գտնվենք քո ճշմարտության մեջ, մենք հավիտենական կյանք ժառանգենք, հավիտյանս հավիտենից քեզ հետ միասին լինելով։ Առաջնորդին մեզ օգնի, Տեր, թող միշտ բարավորվի քո Սուրբ և անարատ անձը, ամենակարող Հայր, այս ամենը խնդրում ենք քեզանից, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։